Բարև բոլորին, սա իմ մինն է, նա այժմ 1 տարեկան 10 ամսական է։ Իմ մինը, ինչպես բոլոր փոքրիկները, շատ է սիրում խաղալ, դիտել մուլտֆիլմեր, լսել մայրիկի պատմած հեքիաթները։ Նա նաև շատ է սիրում անակնկալներ, հատկապես երբ այդ անակնկալները մաշե և արջուկի տեսքով են լինում։ Ահա, այսպիսի գեղեցիկ խաղալիք դուրս եկավ մեր ծվիկի միջից։ Ահա, կարծես թե խաղալիքը Էմինին շատ դուր եկավ, նա արդեն խաղում է։ Դե ինչ սիրելիներս, միացեք մեզ, լայք արեք, գրեք կոմենտներ, առջևում ձեզ դեռ շատ հետաքրքիր վիդեոներ են սպասվում։